Բան փողնի տապի ճամբարային ավակները երթապը կապիտան Մուխս Խաչյան։ Ազատ։ Ազատ։ Քայլենք դեպի հերթապահություն ճամբարային ավանի։ Ուսումնական ցանկացած պարապմունք տեսական թե գործնական նպատակ ունի զարգացնելու զինծառայողների գործողությունների ներդաշնակումն ու արեստավարժությունը։ Հրետանային զորամասում մեծ ուշադրություն են դարձվում մարտավարամասնագիտական գործնական դասաժամերին, բարբերաբար անցկացվող ճամբարային հավաքներին, որոնց շնորհիվ հղկվում և կատարելագործվում են զինծառայողների արեստավարժությունն ու դաշտային պայմաններում գործելու հմտությունները։ Բացի դրանից կարևոր է, որ ճամբարային հավաքների ու դաշտային ելքերի ժամանակ անձնակազմի թիկունքային ապահովումը լինի կատարյալ։ Այստեղ ցավալված է ճամբարի հերթապահությունը, որտեղ ծառայությունը տանում է ճամբարի հերթապահի օգնականը իր ողջ փաստաթղթերով։ Ճամբարի հերթապահը հետևում է օրակ ճամբարում օրակարգի ճիշտ պահպանումը, ինչպես նաև վերադասի կողմից տված ցուցումների ճիշտ եւ ժամանակին փոխանցումը ստորաբաժանումներին։ Զինվորական ճամբարում բացահայտված է նաև դաշտային բուժկետը։ Անձնակազմի առաջին բուժօգնությունը կազմակերպվում է այստեղ, հերթապահ բժիշկն ամենուր ստուգում է նաև զինծառայողներին մատուցվող սնունդը։ Հիվանդացումների կտրուկ բարձումը ուղիղ համեմատական է թիկունքային ապահովման հետ։ Ճամբարները կառավարված են լավ, զինծառայողները չեն մրսում, ամենակարևորը ունենք ցածր հիվանդացության մակարդակ։ Այս ծավալված բուժկետը կատարում է ամբուլատոր ընդունելություն ըստ ծավալի, իսկ մնացած բոլոր ստացվող բուժման կարիք ունեցող զինծառայողները ուղեգրվում են Վարդնեսի կայազորային հոսպիտալ բուժում ստանալու համար։ Անձնակազմի համար բացահայտված են վրաններ, որտեղ առկա են հակահրդեհային անվտանգության միջոցները վարարան ջերմային ռեժիմի պահպանման համար։ Անձնակազմի կենցաղը եւ հիգենան ապահովելու համար դաշտում բացահայտված են դաշտային լվացարաններ, սանիտարական վիճակը պահպանելու համար սարքավորված են հատուկ աղբի համար նախատեսված տեղեր, աղբամաններ, հաշվարկների արտի։ Հրետանավոր դառնալու առաջին քայլերն արված են։ Ժամանակն է ճամբարային հավաքի շրջանակում ներկայացնել ուսումնական փուլում սովորածը։ Հրամանատարները շեշտում են, որ զինծառայողները հաճույքով են մասնակցում դասերին, ձգտում են անել առավելագույնը լավ հրետանավոր դառնալու համար։ Հրետանային ստորաբաժանումները դուրս են բերել ճամբարային հավաքների շրջան, անց են կազմում մասնագիտական պարապմունքներ, շեշտելով զինվորների մասնագիտական ունակությունների կատարելագործմանը։ Մասնավորապես անց են կացնում հսկի շամալիր պարանքներ, մարտարական զորավարություններ և ճամբարին հավաքները եզրափակում ենք մարկոսների և դիվիզիոնի մարտական հրադրության մարտավարական զորավարություններով։ Դասակուշադրություն, մարտի, որոշակ կողնորոշիր 41-ի դիրեկցիոնի անկյունները։ Հրետանային հաշվարկի յուրաքանչյուր անդամ հստակ պետք է տիրապետի իր առջև դրված խնդրին։ Ամիսներ շարունակ զորամասում հրետանավոր զինվորները նախ տեսականորեն են ծանոթացել մարտական տեխնիկային, իսկ հիմա արդեն հնարավորություն ստացել այդ ամենը կիրառել գործնականում։ Պարապմունքները տալիս են մարտավարական իրավիճակներին ավելի մոտ պայմաններում գործելու հմտություններ։ Հակատանկային ստորաբաժանումները կատարում են անհատական նորմատիվներ, այնուհետև զբաղեցնում են բնագծեր համապատասխան կողմնորոշիչներով և պայմանական նշանակետերի խոցելով։ Մարդի, բաշխար մարդի, անջատել փողը հինդականերոցում, բարձրացնել ամբարձիչը։ Բաց երկնքի ներքո հրետանավորները կրկնում, յուրացնում ու ամրապնդում են հրետանային միջոցների բացահայտման, մարտական վիճակի բերման ու կիրառման հմտությունները։ Ճամբարային հավաքները հիմնականում դրական առումով են անդրադառնում անձնակազմի բարեհոգեբանական վիճակի վրա, անձնակազմը պարապմունքներին մասնակցում են ավելի աշխուժ, ավելի ուրախությամբ, նկատելի է մեծ պատրաստվածություն անձնակազմի կողմից, անձնակազմի մոտ առկա է բարձր մարտական բարոյական ոգի, դա հրամանատարական կազմի ամենօրյա աշխատանքի արդյունքն է, որը նկատելի է։ Հրետանային ճշգրիտ հաշվարկը կարող է արագ վճռել մարտական գործողության ելքը։ Յուրաքանչյուր դաշտային պարապմունք մասնագիտական գիտելիքները կատարելագործելու հիանալի առիթ է։ Տեսականը գործնականով փոխարինելով հրետանավոր զինվորների հրամանատարները վստահեցնում են, հարկ եղած դեպքում հաշվարկները փայլուն կկատարեն իրենց մարտական խնդիրը։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Հաշվարկ տեղերում, բացել փակ հաշվարկներում, պատրաստ երկրորդով։